Հիմա մեզ դրսում սպասում է Հայկուհին։ Ուր գնաս, ինչ անես, Հայկուհիները անպակաս են իմ կյանքում, որովհետև իմ կեսի անունն էլ է Հայկուհի։ Հիմա գնանք մյուս Հայկուհու մոտ, ում մայրիկի ծննդյան օրն է այսօր եւ հավաքվել են գեղեցիկ մի ռեստորանում, նշում են, իսկ ես ու Վարդանը գնում ենք, քանի որ Վարդանը ոտքի խնդիր ունի, ես եմ առջևից գնում ու բավականին առջևից, ասեմ մանակ։ Բարև ձեզ, ո՞նց ես, ախպեր։ Հազար բարի։ Բարև ձեզ։ Հա, էլի չեք տերեմ, տորթով բան, էլ ինչա պետք է անեմ, որ իմանաք ես եմ։ Որ խնդրեմ կմոտենաք։ Ինչ անեք։ Բանը չէ, ընդից մարդ եմ ասում, խնդրում եմ որ մոտենան, էլի, հա։ Բարև ձեզ։ Հա, հա։ Դուք հիշում եք, որ ես էլ եմ եկել ձեր մոտ, հա։ Որ ասում են անակնկալ, այդ ես եմ ելնում հիմնականում։ Էլի կանոնները նույնն են, չեն կարա բան պայթեցնենք։ Ձեր մեր մենեջերը անում նույնն է։ Ես եմ մտածում եմ, ինչ կարանք անենք։ Հա, բան պայթեցնենք, էլի։ Պայթեցնելը ներսում ոչ։ Ոչ։ Ընդհանրապես նորմալ ճիշտ։ Հա, պայթեցումը չեք անում։ Դե ոչինչ, այդպես թող լինի։ Հաղորդավարին ասենք հայտարարի։ Կարող ես միանգամից գամ, հա, էլի մտնում եմ ներս, խոսում եմ։ Գնացեք, նստեք, գալիս ենք մենք։ Ախպերս, բա քո անունն ինչ էր։ Արամ։ Ահարոն։ Ահարոնի խալն էլ է իմ խալից, հա։ Ալի մի րոպե մենք գնանք ներս։ Հա, դուք մեր սեղանից եք։ Չէ՞։ Սեղան չենք, բայց մենք Բայց շատ հաճելի է։ Գնացեք ձեր սեղան, ուրախացեք, հեսա գալիս ենք։ Բարև ձեզ։ Ասենք հայտարարի։ Չէ, երևի։ Կամ թող իրա լավ զգալու համար թող հայտարարի, էլի մի հատ առանձնացնենք այդ պահը։ Հայկուհի ջան, որ ամյակն է։ 51, նա քույրիկ ասեմ, թե տիկին ասեմ, քույրիկ ասեմ, հա? Քույրիկ ասեմ, հա, որովհետև եթե աղջիկս էս ջայլա, հաստատ ինքն է ջայլ։ Հայտարարի, դուք լսեք որ։ Հա, ես մտնեմ միջանցքում տեղավորվեմ, տեղակայվեմ, այսենց։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մի հանկարծ շատ հետ աստիճաններն են։ Լավ, մամ։ Եկել ենք անակնկալ անենք, էլի։ Հո ձեր ծնունդն էլ չի։ Չէ, նկարվեմ մինչև իմ ծնունդը։ Լավ չի լինում։ Ընտիր է։ Դե շատ լավ է։ Ճուտիկ, էն ինչ ես անում։ Հանգցնում ես լույսերը։ Հա, այդ ինչ լավ բան ունես, այդ ինչ է։ Հիմա հենց հայտարարեն, գնանք։ Բա քո անունը ինչ էր, ասա նոր գնա։ Մարի։ Շատ սիրուն ես, Մարի։ Գեղեցիկ անակնկալ, սիրելի հոբելյան, խնդրում ենք դիմավորել ձեր անակնկալ։ Գնացինք։ Գոհար քույրիկ, բարև ձեզ։ Ով տրամադրություն ունի, թող ծափեր տա։ Հա, շնորհավոր ձեր ծննդյան օրը, մենք եկել ենք ձեզ ուրախացնենք, սեր ու հարգանք բերենք, գիտեք ում կողմից, գիտեք ձեզ ինչքան շատ են սիրում, բոլորդ սիրում եք, չէ՞, այս մեր սեղանն է, սենց թե այս դուք էսքանն եք, հա, բայց սենց ծափ տվեցիք, մտածի նույն սեղանն է, հա։ Ոչ, իհարկե են մեր Հա, սաղ մերոնքական են, բոլորը մերն են։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Դուք ունեք շատ սիրուն անակնկալ, գեղեցիկ մարդու կողմից, մարդկանց կողմից, ձեզ շատ են սիրում։ Ո՞վ կլինի։ Աղջիկս, դուստրս եւ թոռնիկս։ Աղջիկն ու թոռնիկը։ Դուք շատ ճիշտ եք, հա, ձեզ շատ են սիրում։ Առողջ լինեք, լավ լինեք։ Նրանք ամեն ինչ անում են, որ դուք լավ լինեք, առողջ լինեք, որ իրանց կողքից անպակաս լինեք ու միշտ այսպես գեղեցիկ, հա։ Պայմանավորվեցինք։ Դե փչեք մոմերը։ Զայնով սրտիս հետ օրերով խոսել։ Սեղան ծափեր տվեք, հա։ Դուք լավ եք ծափեր տալիս։ Դե վերցրեք այս քաղցրությունը, իսկ այդ ծաղիկները ձեզ կնվիրի ձեր դուստրը, հա։ Հայկուհի, արի։ Արի նվիրի։ Աղբերը, դու արի։ Ձեր թոռնիկը կնվիրի, նա ձեզ շատ է սիրում։ Պետք է պաչես, չէ՞, տատիկին։ Թափվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ։ Աշխարհի Այսօր ում ծնունդն է շնորհավոր, բոլորիդ շնորհավոր, լիքը լավ բաներ։ Հաջողություն ձեզ, լավ օր։ Այո, ընկերներ, կարող էր նաև պայթուն լինել, բայց Նովելայում պայթունները արգելված են։ Ահա, իմ համար է 077։ Ես ձեր էջին շատ ակտիվ հետևում եմ։ Բա, տեսակ, եկա հասա ձեզ։ Էստեղ եմ, ալը։ Այդտեղ եմ, արի, ուր ես դու, արի։ 07 061 061 222։ Մի գրեք, պարզապես հիշեք։ Շնորհակալ եմ։ Հա, այդ իմ համարն է։ Շնորհակալ։ Ապրես որ նվիրիր, ապրես, շատ ապրես որ նվիրել ես ծաղիկները, քեզ լավ օր, մեզ էլ լավ օր, բարձր տրամադրություն։ Տեսեք, ինչ որ պետք լինի, դիմեք մեծ սիրով օգտակար կլինեմ։ Բարեկամներ, մենք հեռանում ենք Հոլլից, Հոլլից Նովելլա։ Ախպերը ստել եկա։ Որը կաղա ավտոն տարան։ Չէ, չեն տարել։ Սպասի գալիս եմ։ Չէ, կայն կգամ։ Ես արե էй անից պետք է եթանք մենք։ Դու անցի մայթի այն կողմը գալիս եմ։